Իշխիկը Հայաստանում անցկացվող տենիսի բոլոր առաջնություններին ներկա է։ Միջազգային կարգի մրցավարներ Ֆելիքս Սարգսյանն ու Գոհար Խանզրատյանը նրան միշտ իրենց հետ են վերցնում։ Այսօր էլ եկել է լրագրողների խաղը դիտելու։ Առավոտ օրաթերթի և Միր հեռուստաընկերության հետ միասին միջոցառման կազմակերպմանը այս տարվանից մասնակցում է նաև Հայաստանի Սեղանի Թենիսի Ֆեդերացիան։ Մյուս տարիների համեմատ փոփոխություն է շատ կա, բարձրացել է վարպետությունը։ Ես շատ ողջունում եմ, քանի որ նաև հանդիսանում եմ Հանրապետության գլխավոր մարզիչ ու տեսնում եմ, որ արժանի լրագրողներ են։ Կապիտալ բիզնես օրաթերթի խմբագիր Ատոմ Մարկարյանը, ով մրցույթի ակտիվ մասնակիցներից է, համոզված է, որ լրագրող սպորտ համագումարը կտա դրական արդյունք։ Առանց սպորտի լրագրողը դժվար թե կարողանա քաշել այն լուծը, այն ծանրությունը, որը ըստ էության չնորմավորված աշխատանք է, ծանր պատասխանատու աշխատանք է, ինչու՞ չէ, նաև ֆիզիկական լարում է պահանջում մտավոր լարումից բացի։ Առաջնությունը ընթանում է օլիմպիական մրցակարգով, այսինքն մեկ անգամ պարտություն կրած մասնակիցը լքում է խաղը։ Լրագրողների պայքարը դատում են պատանի մրցավարները։ Երկու խաղ եմ դատել առավոտվանից և խաղացողները բոլորն էլ պայքարում են, որպեսզի առաջի տեղը զբաղեցնեն, և ես հանդիպել եմ երկու ուժեղ խաղացողի, և նրանք հանդիպում են միշտ ֆինալում։ Շուտով հայտնի են դառնում հաղթողների անունները։ Տղամարդկանց պայքարում առաջինն է ճանաչվում ռադիոհայի աշխատակից Արմեն Ստեփանյանը։ Երկրորդ և երրորդ տեղերում հանրային և երկիր մեդիա հեռուստաընկերությունների ներկայացուցիչներ Արսեն Թամրազյանն ու Սամվել Ջինանյանն են։ Կանանց թեժ պայքարում իրենց լրատվամիջոցի անունը բարձր պահեցին ԱՄԵԿ Plus-ի լրագրող Թամարա Մխիթարյանն ու հայոց աշխարհի թղթակից Կարինե Աբելյանը։ Տեղի քանի կարևոր չէ, ինձ համար կարևորը տարին մի անգամ հազիվ հանդիպենք հին ծանոթներին, նոր ծանոթներ ենք ձեռք բերում։ Հանդիպենք, վերջին լուրերն ենք լսում և վերջին մի փոքր, ոնց ասեմ, անջատում ենք առօրյա հոգսերից։ Իսկ կանանց պայքարում չեմպիոնը մեր հեռուստաընկերության երկիրն այսօր լրատվականի մեկնաբան Մարինե Կարապետյանն էր, ով այսօր մրցաշարից հետո արդեն երեկոյան հանրությանը ներկայացնելու է Հայաստանում և աշխարհում տեղի ունեցած կարևորագույն իրադարձությունները։ Ռուզայն Գիշյան, Արմեն Շահոյան, երկիրն այսօրի համար։